Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Հանձնաժողովի միջև աջակցություն Հայաստան մարդարադատության ոլորտի բարեփոխումներին երկրորդ փուլի ֆինանսավորման համաձայնագրի ստորագրման նպատակարարության վերաբերյալ հարցը. Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք, որ Հայաստանի Հանրապետության ու Եվրոպական Հանձնաժողովի միջև այս երկրորդ փուլի ֆինանսավորման համաձայնագրի ստորագրումը պայմանավորված է առաջին փուլի ավարտով, ոլորտային աջակցության կատարման պայմանագրի ընթացքում ձեռքբերումների դրակատարման դրամաբանական զարգացումն է հանդիսանում, որպես ընթացիկ ծրագիր դրա նպատակն է աջակցել Հայաստանի դատաիրավական բարեփոխումներին և հակակոռուպցիոն գործընթացին։ Ծրագիրը հիմնված է ոլորտային բարեփոխումների ընթացիկ պայմանագրի դրական փորձի վրա, արդարադատության ոլորտում բարեփոխումների Հայաստանի կառավարության առաջնահերթությունների վրա, դրանք շարադրված են ինչպես դատական և իրավական բարեփոխումների 2022-26 թվականների ռազմավարության, այնպես էլ հակակոռուպցիոն ռազմավարության մեջ, որտեղ նշված են արդարադատության ոլորտում առավել կարևոր մարտահրավերները, ինչպես գիտեք, կոռուպցիան, դատական անկախության բացակայություն, անաչառության և հաշվետվողականության պակաս, դատական իշխանության սահմանափակ արդյունավետություն։ Եվրոպական միության կողմից Հայաստանի Հանրապետությանը այս երկրորդ փուլի շրջանակներում բյուջետային աջակցությունը կտրամադրվի 9 միլիոն եվրոյի չափով և ևս 2 միլիոն եվրո կտրամադրվի ծրագրի լրացուցիչ աջակցության համար։ Ֆինանսավորման համաձայնագիրը Հայաստանում արդարադատության և հակակոռուպցիոն ոլորտներում միջազգային չափորոշիչների ձեռքբերմանը նպաստելն է, որոնք կապված են բարեվարկության և հաշվետվողականության, անկախության, որակի արդյունավետության և ինստիտուտների հասանելիության հետ։ Հիմնականում 5 փուլերից է բաղկացած լինելու արդարադատության ոլորտի կառավարման մեխանիզմների բարեվարկության ստուգումը դատավորների, դատախազների, քննիչների մասով, նախատեսվում է նաև օրենս գրքերի վերաբերյալ ձեռնարկների և մեկնաբանությունների մշակում և հրատարակում։ Ծրագիրը միտված է նաև քրեական արդարադատության համակարգի համապատասխանեցմանը եվրոպական չափանիշներին, այդ թվում նաև գենդերային հարցերի մասով, հակակոռուպցիոն ինստիտուտների համապատասխանեցմանը միջազգային չափանիշներին, բարեփոխումների վերաբերյալ շահագրգիռ կողմերի իրազեկվածության բարձրացմանը, ինչպես նաև միջազգային լավագույն գործելակերպին համապատասխան անկախ և անաչառ արբիտրաժային կենտրոնի ստեղծմանը։ Եվ նաև ավելացնեմ, որ ծրագիրը համահունչ է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով ստանձնած Հայաստանի պարտավորություններին և բխում է այս ոլորտում ԵՄ-ը Հայաստան ռազմավարական քաղաքական երկխոսությունից։ Ուստի խնդրում եմ դրական քվեարկության արժանացնել։ Շնորհակալություն, տևողությունը ինչքան է ծրագրի։ 6 տարի, պարոն փոխվարչապետ, 4 տարի հիմնական ծրագրի և 2 տարի արդեն արդյունքների ամփոփման համար։